Մինչ կալանքս մի քանի տարի ապրել եմ շատ ակտիվ սեռական կյանքով։ Այս 3 տարիների ընթացքում չունենալով սեռական հարաբերություն եւ ձեռնաշարժության հնարավորություն ձեռք եմ բերել սուր ցավեր ամորձիների շրջանում։ Ինչ խորհուրդ կտաք։ Նման խնդիրներ սովորաբար լինում են ազատազրկման վայրերում գտնվող տղամարդկանց մոտ, քանի որ տղամարդու սեռական համակարգը այնպես է կառուցված, որ սերմնագոյացումը մշտական պրոցես է եւ երբ որ ինչ-որ բավականին երկար ժամանակ տղամարդու մոտ սեռական հարաբերություն չկա, սեռական կյանքը բացակայում է, ապա սերմնահեղուկի, սերմնաբջիջների կուտակման հետևանքով սեռական օրգաններում, մասնավորապես ինչպես նշում է մեր հարցատուն, եւ շագանակագեղձի եւ ամորձիների շրջանում սկսում են նկատվել ցավեր ու տհաճ դիսկոմֆորտ։ Ժամանակի ընթացքում կարող են ցավերը բթանալ, սակայն դա արդեն խոսում է պրոցեսի քրոնիկական ընթացքի մասին։ Նման իրավիճակներից դուրս գալու թերևս լավագույն տարբերակներից մեկն է փոխարինող ձեռնաշարժությունը, որը հնարավորություն է տալիս ազատվել կուտակված սերմնաբջիջներից եւ դրանով իսկ զերծ մնալ հնարավոր բարդություններից, մասնավորապես շագանակագեղձի եւ սեռական օրգանների մյուս բորբոքումներից։ Իսկ առհասարակ իհարկե մեխանիզմը շատ պարզ է, որքան ինտենսիվ է սեռական կյանքը, այսինքն որքան հաճախ է տեղի ունենում սերմնաժայթքումը, այնքան իհարկե շագանակագեղձի եւ մյուս օրգանների բորբոքման հավանականությունը նվազում է։